Ըստ էության ոստիկանության ուղեկցությամբ են մտնում դպրոց, հարգելի լրատվականը ժողովուրդ, տեսեք։ Աբովյանի համար մեկ դպրոցի նորանշանակ տնօրենը դպրոց է գալիս ոստիկանների ուղեկցությամբ։ Դպրոցի աշխատակազմը վստահ է, նախկին տնօրենը լավագույնս էր կատարում իր պարտականությունները, իսկ նորը դրածո է, քանի որ նրան ընտրած խորհրդի անդամները կոտայքի նախկին մարզպետ, շրջակամիջավայրի գործող նախարար Ռոմանոս Պետրոսյանի ազգականներն են։ Մենք միասին բոլորս իջնում ենք դպրոցից, ոչինչ չկա այստեղ անելու։ Լսա ի՞նչ է։ Այս մարդիկ իրենց որ արժանիքների համար են նշանակվել դպրոցներում կառավարման խորհրդների անդամներ, որ արժանիքների, փայլուն մանկավարժական գործունեություն ունեն ծավալած։ Եկեք մենք կոտակի մարզում անցկացնենք, էլի այդպեսի մի հատ, չգիտեմ, կաստինգ, տեսնենք քանի մանկավարժներ կան եւ քանի խորագիտակ մասնագետներ կան, ովքեր իրավունք ունեն իրենց վաստակով ընդգրկվելու խորհուրդներում։ Չկան։ Աբովյանի այս ավագ դպրոցում հունվարի 22-ին էին տնօրենի ընտրությունները։ Պաշտոնի համար պայքարում էին նախկին տնօրեն Մետաքսիա Բաբայանն ու ընտրություններից մի քանի ժամ առաջ հայտ ներկայացրած Քարմիլե Արաքելյանը, որը նույն քաղաքի համար 10 հիմնական դպրոցի ուսուցչուհի է։ Իսկ վաղվա Հայաստանում մենք ենք դիմելու դատարան, որպեսզի գտնվեն են հովանավորները եւ այդ հովանավորություն իրականացնողները եւ պատժվելու են դրան։ Ձայները հավասար բաշխվելուց հետո ընտրությունը մնաց ԿԳՄՍ նախարարին։ Նրա որոշմամբ տնօրեն դարձավ Արաքելյանը, չնայած հունվարի 25-ին դպրոցի ուսուցիչներն ու աշակերտները դիմում խնդրանքով նախարարի մոտ էին գնացել, որ իրենց գործող տնօրենը շարունակի աշխատել։ Մեր գործող տնօրենը, ժողովուրդ ջան, թոշակառու է։ Ոչ, լավ գործ անում է մեր դպրոցի համար, այո, այսօր մենք ինչ ենք ուզում այս երկրից, ուզում ենք, որ աճի, չէ՞, ուզում ենք լավ մակարդակի վրա ամեն ինչ լինի, եթե մարդ այդ ամեն ինչը անում է, շատ լավ է անում, շատ լավ ներկայացնում է, ոնց կարելի է նրան հանել, ասել գիտեք, հնեկեք սրան փորձենք։ Դպրոցում հիմա Գործադուլ է, պատմության ուսուցչից տեղեկացանք, որ մի քանի ուսուցչի ու նախկին տնօրեն Մետաքսիա Բաբայանին այսօր առավոտյան ոստիկանություն ներկայանալու ծանուցում են ուղարկել։ Ուզում են ուժային միջոցներով, վախեցնելով, մանկավարժներին վախեցնելով ստիպել գալ աշխատել աղվա սերունդի հետ։ Մետաքսիա Բաբայանի հետ փորձեցինք հասկանալ, ինչու են նրան հրավիրել ոստիկանություն։ Մենք հենց հիմա ոստիկանություն կնում ենք հարցակնվելով, մեր նոր տնօրենը հաղորդում ա տվել մեր վրա, մեղադրանք չգիտենք, գնում ենք, գուցե մեզ բերման ենթարկեն, գուցե քրեական գործ արած, որովհետև անընդհատ դրանով են սպառնում, մի 7 հոգու կանչել են կոլեկտիվից, մնացածին ոչ, մտածում են, որ կվախեցնեն, կլռեցնեն, բայց մենք գնում ենք, թեկուզ քրեական գործ արած են, թեկուզ կալանավորեն, բայց չգիտենք ինչի համար։ Հիմա սա ի՞նչ ա, ո՞ն պատվերն եք կատարում։ Սաթենիկ Դավթյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։